Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք։ Այսօր խոհանոցում եմ, ցանկանում եմ սիրով պատրաստել համեղ պոնչիկներ։ Ինչ է հարկավոր պոնչիկ պատրաստելու համար։ Առաջին հերթին հարկավոր է ակտիվացնել խմորիչը։ Ես վերցրել եմ 500 մգ կաթ, հարկավոր է գոլից մի փոքր տաք լինի։ 500 մգ կաթին ավելացնում ենք 6-ից 7 գրամ խմորիչ։ Ավելացնում ենք նաև 1 ճաշիկ թալ շաքարավազ։ Խառնում ենք մեր այս զանգվածը և թողնում ենք 20-ից 25 րոպե, որպեսզի խմորիչը ակտիվանա։ Հարկավոր է դնել տաք տեղ։ Այժմ պատրաստենք խմորը։ Ինչ է հարկավոր մեզ խմորի համար։ Խմորի համար մեզ հարկավոր է 2 ձու, 2 ճաշիկ թալ շաքարավազ և 1 թեթև թեյք թալ աղ։ Մեր այս զանգվածը հարում ենք։ Ձուն մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 130 գրամ փափկեցրած կարագը։ Եվ նորից հարում ենք։ Ավելացնում ենք նաև խմորիչը։ Մի փոքր կրկին խառնում ենք և ավելացնում ենք ալյուրը։ Պետք է ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Ահա թանկագինները ստանում ենք այսպիսի փափուկ խմոր։ Կծածկենք, կդնենք տաք տեղ, կթողնենք 1 ժամ, որպեսզի խմորը բարձրանա։ Արդեն անցել է 1 ժամ, խմորը լավ բարձրացել է։ Տեսեք որքան լավ խմոր ենք ստացել, շատ լավն է։ Ինչ ենք անել։ Հարկավոր է հետ տալ խմորը և թողնել ևս կես ժամ, որպեսզի խմորը նորից բարձրանա։ Թողնենք կես ժամ, նորից կբարձրանա, այդ ընթացքում կպատրաստենք կրեմը։ Այս փքաբլիթների համար կարող եք վերցնել ինչ կրեմ ցանկանում եք։ Ես ինքս պատրաստում եմ եփովի կրեմով։ Մինչ խմորը կես ժամ կմնա և կբարձրանա, այդ ընթացքում կպատրաստեմ կրեմը։ Շաքարավազը, վանիլը և ալյուրը խառնում ենք իրար հետ, որպեսզի գնդեր չառաջանան։ Այնուհետև կոտրում ենք 2 ձու։ Լավ խառնում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք քիչ-քիչ կաթը և խառնում ենք։
Ավելացնում ենք ամբողջ կաթը եւ դնում ենք գազօջախին, մարմանդ կրակի վրա եփում ենք։ Գազօջախին դնելուց հետո անընդհատ խառնում ենք մինչև պնդանա։ Ինչպես տեսնում եք, արդեն եռում է, պնդացել է մեր զանգվածը, այս զանգվածին դնում ենք 150 գրամ կարագ և խառնում ենք այնքան, մինչև կարագը հալվի։ Կծածկենք բերանը, կթողնենք, որ սառի։ Ահա թանկագինները ստացանք այսպիսի ընտիր կրեմ, կարող եք պատրաստել դուք նույնպես, օգտագործել տարբեր խմորեղենների համար, շատ լավն է, ուղղակի խոսքերն ավելորդ են, շատ լավ է ստացվել, շատ համեղ։ Դե ինձ սիրելիներս, տեղափոխենք մեկ այլ ամանի մեջ, որպեսզի արագ սառի։ Անցավ եւս կես ժամ, արդեն պատրաստ է խմորը, տեսեք որքան լավ է բարձրացել, կարող եք ջեռոցը մի փոքր տաքացնել, այնուհետև դնել ջեռոցի մեջ, որպեսզի շատ արագ ստացվի խմորը։ Սկսենք պատրաստել մեր փքաբլիթները, առաջին հերթին հարկավոր է սեղանի վրա մի փոքր ձեթ լցնել, որպեսզի կարողանանք հեշտ աշխատել, ես ալյուրով չեմ աշխատում, ձեթով ավելի հանգիստ է և ավելի լավ է ստացվում։ Խմորը տեղափոխում ենք սեղանի վրա։ Տեսեք որքան լավ խմոր է ստացվել։ Ձեռքերը մի փոքր ձեթ ենք անում և խմորը ձեռքերի օգնությամբ տարածում ենք։ Խմորը բացեցինք, թանկագիններս ես կտրելու եմ բաժակի օգնությամբ։ Եթե չեք ցանկանում, կարող եք փոքրիկ գնդեր անել, այնուհետև ձեռքով բացել, կրեմը անմիջապես դնել մեջը և թխել։ Ես ինքս բաժակի օգնությամբ եմ անել։ Ահա թանկագիններս, խմորը դնում ենք յուղաթղթի վրա և թողնում ենք, որպեսզի 20-ից 25 րոպե խմորը հանգստանա և բարձրանա։ Արդեն անցավ 20 րոպե, հարկավոր է կաթսան դնել գազօջախին և կաթսայի մեջ լցնել առատ ձեթ։ Ձեթը կլցնենք, թողնենք, որ լավ տաքանա, դաղվի, այնուհետև խմորները իջեցնենք ձեթի մեջ։ Խմորները ձեթի մեջ իջեցնելուց առաջ հարկավոր է գազը լավ կամացացնել, մանմանդանել, որպեսզի ինքը աստիճանաբար տապակվի և մեջը հում չմնա։ Տապակելու ենք երկու կողմից, մինչև վարդագույն երանգ ստանալու։
Ահա թանկագիններս մի քանի րոպե տապակվելուց հետո արդեն պատրաստ են, տեսեք որքան լավ են ստացվել։ Համապատասխան ամանի մեջ դնում ենք անձեռոցիկ եւ փքաբլիթները տեղափոխում ենք ափսեի մեջ, որպեսզի ավելորդ ձեթը ներծծվի անձեռոցիկի մեջ։ Ահա թանկագիններս, մեր համեղ փքաբլիթները արդեն պատրաստ են, ստացվել են շատ լավը, տեսեք որքան լավն է։ Այժմ հարկավոր է կրեմ լցնել եւ մատուցել շաքարի փոշիով։ Ինչպես ասացի, կարող եք պատրաստել տարբեր կրեմներ, ինչ նախընտրում եք։ Ես սիրում եմ եփած կրեմը, լցնում ենք մի փոքր կողքից Դե ինչ թանկագիններս, հուսով եմ, ձեզ նույնպես դուր կգա, դուք նույնպես պատրաստեք եւ վայելեք։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել։ Սիրով ձեզ համար, ցտեսություն, կհանդիպենք շուտով։